Բարև ձեզ հարգելի գործընկերներ եւ արցանց հետեւորդներ, մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում զինված ուժերին ոչ մարտական պայմաններին մահվան դեպքերը շարունակվում են պատճառների թեմայով։ Ներկայացնում մեր բանախոսների Նինա Կարապետյան, Հելսինկյան ասոցիացիայի իրավապաշտպան կազմակերպության ղեկավար, Հովսեփ Մուրադյան, խաղաղ պայմաններում 2013 թվականին զոհված զինվորի հայր։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերին արձագանքելու համար։ Եվ այսպես հետ պատերազմի շրջանում բանակում շարունակվում են գրանցվել չպարզված հանգամանքներում զինծառայողների մահվան դեպքեր։ Պատերազմից հետո ուտամիսների ընթացքում մահվան 44 դեպք է արձանագրվել 9 ադրբեջանական կրակոցից։ Տիկին Կարապետյան, քննարկումը սկսենք ձեզանից։ Կարծեք թե թվում է պատերազմից հետո նման դեպքերը պետք է բացառվեին, բայց փաստորեն տեսնում ենք ոչ մարտական գործողությունների հետևանքով կրկին մահացությունների բարձր ցուցանիշը շարունակում է պահպանվել։ Սա ինչի հետևանք է, ինչու ենք հոգնելու կրկնելուց, որ սա անպատժելիության հետևանքն է։ Սա սարսափելի թիվ է, դուք պատկերացնում եք, պատերազմից հետո մենք ունենք 44 զոհ, որոնցից 9-ը հակառակորդի կամ թշնամու փամփուշտից զոհված, մնացածը անհասկանալի պայմաններում։ Իրականում պայմանները այնքան հեշտ է պարզել, որովհետև դա մի մեծ քաղաքում տեղի ունեցած իրադարձություն չի, դա փոքր միջավայրում, որտեղ մարդիկ իրար հետ կապված են, հա, մարդիկ շատ սահմանափակ թվով մարդիկ են գտնվում, ունեն պատասխանատուներ, ունեն ընթացակարգեր, ունեն կանոնակարգեր, ունեն մատյաններ, ունեն, չգիտեմ, ամեն ընթացակարգի համար պատասխանատուներ, հետևաբար սրա սրա պատճառը պարզել է, այնքան հեշտ է լինում, ուղղակի դրա համար ցանկություն է պետք։ Նորից պիտի ասեմ, անպատժելիությունը, որը տիրում է իրավապահ մարմիններում, դատախազությունում և դատարաններում, մինչև այսօր որևէ մեկին պատասխանության ենթարկված նմանատիպ գործերը չբացահայտելու, կոծկելու, ապացույցներ վերացնելու, ապօրինի գործող այլ տիպի ապօրինի գործողություններ անելու համար որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ 13 թվականից քննվող գործ է սա, չգիտեմ, սա նոնսենս է, հասկանում եք, եւ ամենասարսափելին թերևս, որ դուժող կողմը, փաստացի Հայաստանի Հանրապետություն, Հանրապետության քաղաքացին իր սանդրական պարտքը կատարելու ընթացքում սպանվում է, և որևէ մեկը դրա համար պատասխանություն չի տալ, և 13 թվականից այն, ինչ որ դուք տեսնում եք, այսենց սեղանի վրա շարված նյութերը, սա մի մասն է այն նյութերի, որը հավաքել է ծնողը։ Մենք չունենք իրավապահ մարմին, մենք չունենք դատախազություն, մենք չունենք դատական համակարգ, և որևէ մեկը, բացի իրավապաշտպաններից, չի լինում կանգնած այն մարդկանց կողքին, ովքեր որ ունեն այսպիսի անդառնալի կորուստ, թե անձնական մարդկային մակարդակում, թե պետությամբ, մեր ապագայի հետ կապված, որովհետև այս քաղաքացին պիտի լիներ մեր ապագա, և աշխատակիցը, և գիտնականը կարող էր լիներ, և ծնող պիտի լիներ, ընտանիք պիտի ունենար, երեխաներ, այս ես հարկատու, ես չգիտեմ, մենք այնքան բան ենք կորցնում մի զինվորով, դա, որ ես չգիտեմ, զրո մտածելակերպ, պետականության, պետականամետության տեսակետից զրո մտածելակերպ ունենք, և սա անընդհատ, ես մեծ ցավով եմ ասում, սա անընդհատ կրկնվող ցիկլ է լինելու, քանի դեռ մենք չենք քթել մեր մեջ ուժ, շնորհակալություն հայտնելու փոխարեն, մեդալներ ու պագոններ բաժանելու փոխարեն, մի անգամ խզախություն ունենանք, այս հարցը դնենք, այսպես ասած, լուրջ, կտրուկ, և սպառնալիքների ու ամբովանդակ հայտարարությունների փոխարեն գնանք կոնկրետ քննությունների հետքերով, ու պատասխանության ենթարկենք նրանց, ովքեր մեղավոր են նրա մեջ, որ ծնող այսօր իր վիշտը թողած, իր ձեռքով հավաքում է այսքան նյութերը։ Սա սարսափելի բան է պետք, սա անիշխանության նշան է, և դա այսօրվա խնդիրը չի, սա ես չեմ կապի միայն այսօրվա իշխանությունների հետ, ուղղակի այս իշխանությունները հնարավորություն ունեին դա փոխելու ու չարեցին։ Նախորդը հստակ գնում էր այդ ուղղությամբ, ինքը թքածներ էս ամեն ինչի վրա։ Այս իշխանությունը շանս ուներ և հայտարարել և խոստացել էր այդ փոփոխությունները, և դա է պատճառը, որ այս իշխանություններից պահանջը շատ ավելի մեծ է։ Շնորհակալ
հավանականություն այս իշխանությունների խոստումներին դեռ քննարկման ամեն անգամ մեզ մեղադրում են որ տենց ապրիորի հայտարարություններ է կանոն կոնկրետ գործով այս անգամ եւ ես հույս ունենամ որ մենք չնայած Սևազգեստ Մայրերը անընդհատ խոսում են իրենց գործերի մասին ով որ հետաքրքրված է գիտի թե ինչ վիճակա բայց անընդհատ պիտի երևի թե կազմակերպենք կոնկրետ գործեր բերենք եւ կոնկրետ գործերով ցույց տանք թե ինչ անում պետությունը այդ անիշխանությունը կոնկրետ գործերով մեր զինվորների անվտանգության հետ եւ կյանքի իրավունքի հետ կապված Բայց նույնիսկ 2013 թվականից ի վեր դուք պայքարում եք խաղաղ պայմաններում ժամկետային զինծառայող ձեր որդու Արման Մուրադյանի մահվան հանգամանքները բացահայտելու համար խնդրեմ ներկայացնեք ինչպես եք գնահատում քննությունը նաև ինչ հատկանիչներով է քրեական գործը հարուցվել եւ արդյոք եղել են պատասխանատվության ենթարկողներ քիչ առաջ Տիկին Կարապետյանը նշեց որ գրեթե չեն բացահայտում խնդրեմ Շնորհակալություն հրավերի համար Հովսեփ Կարլոսի Մուրադյան խաղաղ պայմաններում զոհված զինծառայող Արման Հովսեփի Մուրադյանի հայրն է։ Ուրեմն դեպքը տեղի ունեցել 2013 թվականի հուլիսի 30-ին, այսինքն գործը սպանել են։ Այս 4 հատոր քրեական գործը, որ տեսնում եք, սա ոչ թե գործը փաստաթուղթ, այլ կեղձիկ է։ Եթե փաստ չի արտահայտում, ուրեմն կեղձիկ ստով մեզ համեմետ կերագրել են։ Այսինքն այս 4 հատորը կոչվում է քննիչի անունով իգիտյան ֆենոմեն սկսեմ այնտեղից որ որդուս սպանել են հենց անմիջապես սպանելուց կես ժամ հետո զանգ է ստացվել հարիջ գյուղ որը որդուս ծառայքից ընկերնա մեկ տարի պակ ասա ծառայ է զանգել է բարեկամից ասել արմանին խփեցին ամենաշուտը իմացել են հարիջում հետո ասնենք հաջորդը որ հաջորդ օրը առավոտյան դենք մենք ընտանիքով տեղյակ ենք ես այդ պահին գտնում եմ Ռուսաստանի դաշտությունում բարեկամս Վանաձորում հարևանի հետ սուրճ խմելուց տղան զանգում ասում է թե Թալինի մի հատ տղայի խփեցին բարեկամսը չի իմանում որ Թալինում ծառայող մեր բարեկամն է գալիս է տուն հետո ամուսինը երբ գալիս ասում է գիտես հերիկնազի տղա Արմանին խփել են ինքը գնում հարևանից հարցնում է թե որտեղ է ծառայում ճշտում են Մարդահերթում ուրեմն ստես 2000 միջի մեր իմանալը մենք իմացել ենք այնուհետև երբ մենք իմացել ենք դեպքի մասին սկզբից մեզ ասացին զորամասի հրամանատար Սմբատ Գրիգորյան ասաց որ ես կկանգնեմ եւ սպանությունը կբացահայտեմ որ եկել է որտես դիակը տեղափոխել էր ստե այնուհետև երբ մենք գնացինք Մարդահերթ մենք արդեն քիչ թե շատ տեղեկություն ունենք, որ կատարված է սպանությունը։ Եվ այսօր էլ արդեն 8 տարի ավել մենք հաստատում ենք ոչ թե զանգերը փաստերով, այսինքն զենքը, որը կրակել է, որտու զինգրկու գտես, զինգրկու գդեր մոտսա, զինգրկուկում գրանցված չէ։ Փորձաքննության ուղարկված զենքը զենքի վրա մատնահետքեր չեն հայտնաբերել։ Քննչական բաժնում, երբ ես տղաների Վահան Կոստանյանի, Զավեն Սարգսյանի, Հրաչ Գրիգորյանի հետ զրուցեցի, իրենց ներկայությամբ քննիչի գիտյան, քննչական բաժնում սրբել է զենքը։ Կեղձիկներն ինչի համար եմ ասում, շատ են կեղձիկները։ Դեպքի վայրի զննությունը կատարվել է օրենքի կոբիտ խախտումներով։ Իրերի արգրավումը, զենքի արգրավումը կատարվել է կոբիտ խախտումներով։ Անցնենք հաջորդը։ Բոլոր վկաները ցուցմունք են տվել, մոտեցել են Արմանին, հանել են կիտելը, պատրել են մայկան, օգնություն են ցույց տվել։ Բայց քնիշ Թամրազյանը արձանագրել է ամբողջ 4 հատորում այդ մի տողնա ճիշտ, ինչպես արձանագրել է Մուշեղ Շուշանյանը, որ զինվորական բուժկետում զինվորի հագուստով դիակ կա։ Դե պատկերացրեք, եթե հանել են կիտելը, պատրել են մայկան, օգնություն են ցույց տվել։ Դա ու ամեն մի զինվոր մի քանի անգամ մեկ ինքնագրե, մեկ քնիշնագրե ու դες մի քանի անգամ ամեն մի հատորում 3-4 անգամ նույն զինվորը ցուցմունք է տվել, նույնիսկ զինվորը հագասել է ինքը իրեն։ Ուրեմն Զավեն Սարգսյանը ցուցմունք է տալիս կրագոցից հետո Արմանը մեջքի վրա ընկավ, ագանատես վկան, որ եղել է նույն հենակետում։ Նույն ագանատես վկա Վահան Կոստանյանը իրեն ցուցմունքում տալիս է, լսեցի կրագոց Արմանը չոքեց ու խրխրծրեց։ Ծնգի իջավ եւ խրխրծրեց։ Նույն վկաները, որոնք ագանատես են եղել, բայց ագանատես չեն եղել կրագողին, այսինքն լսել են կրագոց ու տեսել են այդ պահերը։ Անորադյան, ինչով եք պայմանավորում այդ հակափաստակները, որ մեկը նույն մարդը ամբողջ գործը կեղծիկ է։ Անցնենք առաջ։ Թամրազյանը բուժ կետում հանել է որդուս հագուստները, արձանագրել է եւ կնիկել է 22 կնիկով։ Այսինքն հագուստի վրա այս բացակայել են, չեմ ասում պատրվածները, թեև 2 կոճակները եւ 1 կոճակը։ Փորձագիտական կենտրոն ուղարկված հագուստի վրա
բոլոր կոճակները տեղ են եղել, 5 կոճակից վերևից երկրորդն է բացակայել։ Էլ ես չեմ ասում պատրվածքների մասին, ինչի համար, որովհետև պատրվածքները տարբեր տեղերից են, ասում եմ հատուկ քնչականելոր քննելակորդ, ասում է տարբեր ելակետերից է վերցրել, ոնց կարող է, եթե վերցրել ձախուսի ուսակարից, Eskan santimetre ve eskan, bolar arzana girdi. İskadu kınçaganın patrbas ko uruş seviye uruş tesaga. Portakalda talisa vur karagos nere arga sikner mri hetkeçka. Yete karagotsa antupa. Ayste vur nastadilen tavaner ka hasta den. Antup karagoti zamana. Hazarit erguazari nat fasver çeşuma. Varoda petka ayder çem vurtus. Hakuste marmine bayts. Tada başkagan portakalda talisa mek gındagayın karagots. Եվ մենք ունենք փորձագիտական գրականություն, որտեղ տված է կրագոցի տեսակները, թարգմանել ենք, այ այդ կարելի է նաև մեր ուժային կարուսների, քնիչների, դատախազի, դատավորների տանել աշխատանք, թե կրագոցի տեսակները քանիսն են, ըստ գրականության կրագոցը եղել է մետր ու կեսից ավելի հեռավորության վրա, եւ որտիս չէր կարա մետր ու կես ավել պահել զենքը կրագերին, կամ դատաբժշկական փորձակնությունը տալիս է մարդուն բնույթը անորոշ է, ինչու՞ չի գրել ինքնասպան, որովհետև ես ինքս ականատես եմ եղել, երբ ասենք պատահել է զինվորին իբր թե ինքն ա դրել, թե կրագել են դնչի տակ, ամբողջ դեմքը ցխած ա եղել, դեմքը փակած զինվորին հանձնել, բայց ստեղ դատաբժշկական փորձակնության մեջ, որովհետև դատաբժշկը գիտի, եթե կրագոցը ընդունվելներ ունես, պետք է եւ հակուստը այրված լիներ, եւ մաշկի վրա այրվածներ պետք է, այսինքն պատրված պետք է, ինչպես դեմից, այնպես էլ, այսինքն կրագոցը եղել ա վերևից ներքև։ Հաջորդը, որ առեսօր մեր փորձագետները մենք չենք արձանագրել, Մադյանի կեղծումն է, նայ, սա որդու ստորագրությունն է, որտեղ Մուրադյան Արմանը քրեական գործում է Թալինի զինկոմիսար գործերի մեջ կա, ուրեմն նայեք, ստեղ ինչ են արել, կեղծել են Մուրադյան Արմանի ստորագրությունը, մեկ, երկուս, տարբեր էջերի վրա տարբեր մարդիկ, ստեղ պարզ երևում է, տարբեր ձեռագրերով նույն մարդը պետք է գրաձեռնա, չէ՞, Զենքի Մադյանի աշխատողը բդերներ նույն մարդը պատասխանատուն, ու ստեղ կերձիկը ինչու՞ է գալիս, նայեք ինչն է երկրորդ կերձիկը, ուրեմն Զենքը ստացել են 25-07, էսի վերջի անգամ, որ գործի Զենքը ստացել է իբր, դես ստեղ Զենքը ստացել է 05-04, այսինքն ապրիլի 4-ին, ստեղ Զենքը ստացել է 30-03, 26-03, Արմանը չէր կարա 3 օրում Զենք ստանալու հանձնել, եթե տված դիրքերը բարձացել, ուրեմն 14-ով մենք գիտենք, որ պետք է հերթապահություն իրականացնել, նայում եք կեղձիկը, երկու կեղձիկ, մեկը որ ստորագրություն, ոչ մենակ որդու ստորագրություն է կեղծված, քրեական գործում այդ վգանների ցուցմունքները, ու նույն վգան տարբեր ցուցմունքներ, ինչպես վգանների բանում, նույնը ստեղ, այ նայեք, եսի պարզ աչքով, զեն աչքով մերում է, չէ, որ ստեղ բոլորը կեղծված է, ու բոլորը ռուսերեն է ստորագրված, այսինքն վերցրել են ազգանվան առաջի տարերը, ու բոլորը կեղծել են, 8 տարի մենք արդեն պայքարել ենք, իշխանափոխությունից հետո ես դիմում եմ հանձնել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, և իմ դիմումը ուղարկվել է գլխավոր դատախազություն, գլխավոր դատախազությունը ուսումնասիրելով իմ դիմումը, այնուհետև ուղարկել է զինվորական դատախազություն, զինվորական դատախազությունը ուսումնասիրելով այս մայ 4 հատոր գործը, գտել է, որ քնիչների գործողություններում հանցակազմ կա, այնուհետև գրություն է ուղարկվել հատուկ քնչական, հարուցվել է քրեական գործ, հատուկ քնչականի քնիչ Ավետիսյանը ուսումնասիրելով քրեական գործը, ես շատ քիչ ներկայացի կեղձիկները, այնուհետև գործը կարճել է հանցակազմի բացակայության պատճառով, այսինքն գործը կարճվել է հանցակազմի բացակայության պատճառով, այնուհետև մենք դիմել ենք գլխավոր դատախազություն, հիմնավորումները, որ մենք ապացուցում ենք հատուկ քնչականը գտնում է, որ դա հանցակազմ չի, այլ թուրիմացություն է, դենց է ներկայացրել հատուկ քնչականը, այնուհետև մենք բողոքարկել ենք գլխավոր դատախազություն, գլխավոր դատախազությունը մեզ մատնացույցը արել, ելնելով վերոշյալիշ մյուսնորչում պահանջում եմ վերացնել քննիչ Ավետիսյանի որոշումը, քննությամբ ձեր բերված փաստերով հարուցել քրեական գործ, կատարել նոր օբյեկտիվ և բազմանի կողմանի քննություն, այսինքն գլխավոր դատախազությունը մեր պատասխանելա, որ ձեր իրավունքները կարակ պահանջեք, պապանեք դատարանում, մենք դիմել ենք Հայաստանի Հանրապետության առաջի Ադյանի կենտրոն դատարան, բողոքարկելու վերաքննիչի կայացրած որոշումը,
Եվ 2020 թվականի փետրվարին առաջի Աջանի դատարանի թիվը Ստաթելի Գրիգորյանի իրոք գտելա որ քննիչների մեջ վերած ճշմարտ փաստերի արդյունքն տակ գտելա որ հադու քնչականը Դիմո Հովսեփ Մուրադյանի բողոքը բավարարել վերացնել հադու քնչական ծառայության ավակ քննիչ Ավետիսյանի քրական գործարանը մերժելու մասին 2018 թվականի նոյեմբերի 13-ի որոշումը այսինքն բեկանելա գործը Եվ դրանից հետո գլխավոր դատախազությունը ժամկետ անց բողոքարկումը առաջի Ադյանի վճիռը։ Այսինքն գլխավոր դատախազությունը ոչ թե հանդես է գալիս որպես պետական մեղադրող, այլ հանդես է գալիս հադու քնչականի դատապաշտպան։ Եվ հադու քնչական ուսումնասիրելով դատախազության բողոքը առաջի Ադյանի վճիռը թողել է անփոփոխ։ Այսինքն Վերաքննիչ դատարանը գտել է, որ իրոք առաջի Ադյանի կայացած որոշումը ճիշտ է։ Այնուհետև հադու քնչականը 2019 թվականի հոկտեմբերի 11-ին ուսումնասիրելով նորից քրեական գործը եւ իմ բերած փաստերը, որոնք ես բարձրաձայնեցի, գտել է, որ անհիմն է եւ նորից գործը կարճել է։ Այնուհետև մենք նորից բողոքարկեցինք Վերաքննիչ հադու քնչականի կայացրած որոշումը գլխավոր դատախազությունը նորից գլխավոր դատախազությունը մեզ մատնացույց արեց, մեզ պատասխանեց, որ մեր իրավունքները մենք պետք է պաշտպանենք դատարանը։ Եվ մենք նորից 2019 թվականին դեկտեմբերի 14-ին բողոքարկեցինք վերաքննիչ քնչական բաժնի որոշումը, չէ, վերաքննիչի կազմած որոշումը։ Այնուհետև Երևանի ընդհանուր իրավասիան դատարանը վարույթ ընդունելով մեր գործը, նայեք, եթե առաջի անգամ մեր բողոքը առաջի Ադյանը բավարարել է 2 ամսում, ուրեմն ստես բողոքը վարույթ ընդունել 19 թվականի դեկտեմբերին, Առաջին նիստը կայացել է 20 թվականի հունվարի 24-ին եւ տեսեք քանի դատական նիստեր անցկացրել առաջի Ադյանի դատարանը եւ վերջին նիստը կայացրել է մարտի 19-ին, բայց ու վճիռը կայացրել, մեզ այդ օրը չսպասեցինք որ իմանանք վճիռի ելքը, բայց մեզ դատա վճիռը տրամադրել են 23-ը հուլիսի, այսինքն 4 ամիս անց, երբ մենք դիմել ենք վարչապետին, այնուհետև մեր դիմումը գնացել արտարադատության նախարարություն, իսկ արտարադատության նախարարությունից մեզ պատասխանել են, որ դատարանները անկախ են, մենք չունենք լծակներ, ըստ համանադրությամբ չեն կարող ազդել դատարանի վրա, որ դատարանները մեզ վճիռ տրամադրեն։ Այսինքն 4 ամիս հետո տրամադրած վճիռը, այսօր էլ մենք բողոքարկել ենք վերաքննիչ դատարանում, ճիշտ է, առաջին նիստը պետք է կայանա վերաքննիչ դատարանում։ Այո, հիմա մեր գործը գտնվում է վերաքննիչ դատարանում, առաջին նիստը փաստաբանս ժամ զբաղված էր, չկարացինք մասնակցենք, հույս ունեմ հաջորդ նիստերին կմասնակցենք, այդ աղմուկը 100 փաստերը բոլորը կներկայացնենք։ Հիմա ասեմ, նորից անդրադառնամ մայր գործին։ 2012 թվականի հուլիսին որդուս խոշտանգեցել է, որդիս հայտնվել է գոսպիտալում, 100 օր պարգել է կանած գոսպիտալում եւ բժշկական հանձնաժողովը գտել է, որ Արման Մուրադյանը շեշտված անձա եւ իրավունք ունի շարային պատրաստականության ծառայությանը, այսինքն ոչ շարային, զենք գրելու իրավունք ունի։ Մեր Եվ 2013 թվականին որտուս հակատանկային գումարտակից տեղափոխում են սամանային գումարտակ եւ հունվար ամսից մինչեւ հուլիսի 30-ը ամեն 14 օր մեկ հերթապահություն է իրականացրել։ Թե ինչի համար զենքը չեն գրանցել, որտուս հաշվի առնելով երևի նախարարի այն հրամանը, որ եթե զինվորը առաջինից մինչեւ 10-րդ կետը ունի բան, ուրեմն իրավունք ունի զենք գրելու, դրա համար զենքը չեն գրանցել, թե ինչ զենքով են որտու սպանել, այդ մեր համար դեր անհայտ է, այս նախարարի հրամանը, որ 7 կետ ունեցող եւ այս կետի հիման վրա ոչ մեկը, ոչ զորամասի հրամանատարը, ոչ շտաբի պետը, ոչ գումարտակի հրամանատարը, ոչ շտաբի բեգը, ոչ մեկը քրեական պատասխանատվություն չեն կրել։ Այսինքն
ինչպես երևում է քրեական գործից եւ վերա հadou քնչականի կայացած որոշումից որ նրանք ոչ մի բանի առաջ ասենք դրանք բոլորը մանդրունքներ են Այդյան քրեական գործը 113-րդ հոդվածի առաջին մասով է հարուցվել ինքնասպանության հասցնելու եւ մեղադրանք է առաջադրվել կամ պատասխանատվության ենթարկվողներ ուրեմն կամ պատասխանատվության ենթարկվածներ հեսա ես դա ասեմ ուրեմն պատասխանատվության ենթարկվելա Էմիլ Սարգսյանը որը պատիժը կրելա ընդամենը 15 ամիս Զարուհի Բոստանջանի Ուրեմն նայեք, ի պատասխան հարտարության նախարարին հասարակական հնձիվորական դատաղազին վերահասարակված այդ դումյուն հայտնենք, որ ես 90-85-70-13 քրեական գործ մեղադրանքի Էմիլ Զավենի Ավետիսյանի ինչ հոդվածներով թվականի մարտի 28-ին մեղադրական երկրում ուղարկվել է Սյունիքի մարտի ընդհանուր իրավիճան դատարան, ԼՂ նախագահի 47/07-05-15 ներման հրամանի համաձայն Ավետիսյանի պատիժը կրճատվել է։ Կատարված հանցագործության համար երիտասարդը հուլիսի 26-ին փաստացի գտնվել է Արգելանքի տակ։ Այսինքն մայիս ամսից Էմիլ Ավետիսյանը ազատ է արձակվել 2015 թվականից։ Իսկ ով է Էմիլ Ավետիսյանը։ Էմիլ Ավետիսյանը այն զինվորի բարեկամն է, որը մենք բարձրացրել ենք հարց, որ մենք իմացել ենք կրագողի անունազգանը Վիտալի Սուլեյմանյան իբր մայորը դրտելա որտիս ինքնասպանությունա գործե եւ Էմիլ Ավետիսյանի մայրը բարձաձայնելա թե ով որ կրագելա թողենի կրի պատասխանություն իմ տղեն ինչի՞ պիտի ուրիշի տեղ պատասխանատվություն կրի այդ խոսակցությունն էլա մեզ ասե նայում եք ինչ շինչու գործեն սարքե Էմիլ Ավետիսյանը իբր մարտական գործողություններ է մասնակցել 93-94 թվականներին եւ նախակայի հրամանագրով մայիսի 15-ին 15 թվականի 2015 թվականին ազատ դարձա այսինքն շինցու գործ էր այս ամեն ինչը հետո անդրադառնանք հիմի Սուլեյմանյանին երբ մենք բողոք ասացինք որ կա նման անձնավորություն ուրեմն քնչական մարմինը գրություն ուղարկեց ռազմական ոստիկանություն ռազմական ոստիկանությունը ուսումնասիրելով մեր բարձրադիմումը գտել է որ Զորամասում մարդակերտ այդ Զորամասում Էմիլ Ավետիսյանին բարեկամ չկա իսկ նույն ինքը Վիտալի Սուլեյմանյանը իրեն ցուցմունքում ամսի 29-ին ցուցմունք է տալիս ամսի 31-ին ցուցմունք է տալիս թե ուրա գտնվի բայց ամսի 30-ին չի գրում թե ուրա գտնվի բայց հետո ինքն էլ ասում է հա ես Էմիլ Ավետիսյանի մորքուրի տղան եմ նայում եք ինչ կերձիկն է ռազմական ոստիկանությունը նույնիսկ կերձիկ է կատարել այսինքն չի ուսումնասիրել գրել են, այսինքն այնքան որ գործը լղոզը ու շպրտել են մեր վրա։ Պարոն Ռադյան, այսինքն դուք շարունակում եք պնդել, որ սա ոչ թե ինքնասպանություն, այլ սպանություն, եւ որքանով տեղեկացված եմ, դնել եք նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Այո, այսօր մեր մայր գործը գտնում է եվրոպական դատարանում եւ հարույթում է։ Ուրեմն տեսեք ինչ է տալիս։ Ստեփանակերտի ռազմական ոստիկան բաժնի պետ գնդապետ Բաղդասարյանին, թիվ 49971 զորամասի հրամանատար գնդապետ Ասրյանին անհրաժեշտությունից ելնելու կապակցությամբ խնդրում եմ հանձնել ձեզ մոտ պահվող թիվ 49971 զորամասի ժամկետային զինծառայողը կրցեց Սերժան Զավեն Սարգսյանին, կրցեց Սերժան Վահան Կոստանյանին, շարքային Արտեմ Գրիգորյանին տեղափոխել վերը նշված զորամաս հետագա ծառայությունը շարունակելու համար։ Նայեք, 11-13 ամիս 2013 թվական։ Մենք դիմել ենք պաշտպանության բանակի հրամանատար Մովսես Հակոբյանին այդ դիմումն էսա։ Ու նա ինչա պատասխանել Մովսես Հակոբյանը, որ այդ զինվորները ռազմական ոստիկանությունում գտնվել են 31-07-2010 ամսաթիվն էլ սխալ են դրել, 14 են գրել, 13-ից մինչև 02-08, այսինքն 3 օր են գտնվել, նայում եք ինչ կեղծիքներ, ու այսքան բանից հետո վերաքննի քնչական բաժինը, հատու քնչական բաժին չի գտնում, որ քրեական գործում, ես ամբողջը կեղծիկա, ես սկզբից երեկ նշեցի, որ Մուշեղ Շուշանյանը գտել է, որ ես ամբողջ գործում, մեկ նախադասությունն է ճիշտ, որ զինվորական զորամասի մեջ սրահում, այսինքն բուշկետում, զինվորի հագուստով դիակա, այդ մի նախադասությունն է ճիշտ, հիմա տես քանի հոգի Արման Մուրադյանին օգնություն են ցույց տվել, ուրեմն օգնություն են, երևում է, չէ՞, որ նույն հագուստն է, այս հագուստը, ես հագուստը ես ուղարկել եմ հունիսի 24-ին
Պաշտպանության նախարարության ավտոբուսով բաժանած է տարի։ Իրա հերրախոսի մեջ չիպի վրա դեր նկարը կա, որտուց հետո նկարվել են։ Ուրեմն այստեղ երևում է, որ Արման Մուրադյանին օգնություն են ցույց տվել։ Երևում է։ Երևում է, որ սապոկներ են նորա։ Իսկ փորձակնության ուղարկված սապոկ, մենք ուղարկել ենք 45 համարի սապոկ, իսկ փորձագիտական կենտրոն ուղարկված սապոկները 43 համար ու են հնամաշ։ Կամ հակուսները չի երևում, որ նորա։ Մեկ ամսվա հակած հակուստա։ Երևում աստեղ, որ Արմանի հակի ցանել են գիտելը, պատրել են մայքան, օգնություն են ցույց տվել։ Ոչ մի օգնություն, դատաբժիշկը դիայերզման ժամանակ մերոնք հարց են տվել, թե հնարավոր էր օգնություն ցույց տան, ու դատաբժիշկը պատասխանել է, որ 4-5 ժամ, որտեղ ոչ մի Արմանի մոտ, ասենք, մենակ թոքնա ծագվել։ Եվ դանդաղ մահա, արունակամ է եղել, 4-5 ժամ առանց բժշկական միջամտության Արմանը կենտանիք մնա։ Իսկ դիայերզումը կատարվել է 2013 թվականի օգոստոսի 1-ին ժամը 10:00-ից, դատաբժիշկը տալիս է, որ մահը վրա է ասել 24 ժամ առաջ։ Շնորհակալություն Տիկին Կարապետյան, ինչպես եք գնահատում, պարոն Մուրադյանը ներկայացրեց, հա, դատարանները նույնիսկ հակասական որոշումներ, վճիռներ են կայացրել, ինչով է դա պայմանավորվում և հետաքրքիր է քնչական մարմինների և հատկապես դատախազությունը որպես վերահսկող մարմին, հա, ինչ դեր ունի մասնավոր հենց այս դեպքի առնչությամբ և ընդհանրապես դուք ձեր խոսքում անպատժելիություն նշեցիք, անպատժելիությունը վերացնելու այդ մթնոլորտը վերացնելու։ Եթե ուշադրություն դարձրեցիք, բարբերաբար դատախազությունը ինչ-որ որոշումներ է կայացնում, հա, ցուցումներ է տալիս, օրինակ, չգիտեմ, որոշումը վերանայելու, կասեցումից հանելու, ինչ-որ ասեն շատ լուրջ, դա ամեն ինչը ուղղակի ձևական բնույթ է կրում, դա ուղղակի ժամանակը ձգձգելու համար է արվում, դա այսպես ասած մի քիչ կոպիտ կաղան չկներեք եթերից, ասում եմ պասերով խաղալու հրաշալի մեթոդ է, երբ որ մարդկանց տանում են ուղղակի հոգնեցնելու, զզվացնելու, ամեն ինչից պայքարից հրաժարվելու այդ գործընթացն է գնում, որովհետև ի վերջո դուք պատկերացնում եք, ամբողջ աշխարհում, քաղաքակիրթ կոչվող աշխարհում, դատախազությունը և տուժողը դա մի կողմ է։ Այսինքն տուժող կողմը առհասարակ և տվյալ դեպքում պան Մուրադյանը իր որդու մահվան հետ կապված փաստաբանի կարիք առհասարակ պիտի չունենար, որովհետև դատախազությունը որպես պետություն, որպես այդ շահերը ներկայացնող ինքը պիտի սարի նման կանգնած լիներ ու ամենապաշտպանվածը լիներ, հատկապես զինվորների մահվան հետ կապված։ Բայց դատախազությունը տեսեք ինչ է անում, բոլոր են դեպքերում, երբ որ հնարավորություն կա բողոքարկելու որոշումը, որը ի օգուտ այս դեպքում շատ հարաբերական հասկացություն է, որովհետև ի օգուտ չի լինում ստեղ, բանը իրավունքների պաշտպանության հնարավորություն է տալի տուժող կողմի, դատախազությունը բողոքարկում է, չի կարա լինի սենց բան, հասկանում եք, բացի նրանից, որ դա տրամաբանությունից դուրս է, գնդրեք դա բարոյականությունից էլ է դուրս։ Դատախազության համակարգը մենք ամբոլորս միասին պահում ենք, դատախազական համակարգ, մեր հաշվին չգիտեմ պրեմիաներ աշխատավարձներում մնացած մեդալներ ենք բաժանում մեր անունից ու իրանք գործում են այս սենց, սենց չի կարա լինի ուղղակի։ Պատճառը որն է, պատճառը նորից այդ պարտադիր չի, ասում որ քաշ փողով վերցրած փողեր լինեն, սա ուրիշ տեսակի հարաբերություններ են, հա, սա ասում է իմ ծանոթնա, քո ծանոթնա, մեր ուսադիր կրողնա, ուսադիր կրողների միջև այդ մի տեսակ յուրահատուկ հարաբերություններն ա, որը ամենա տխուր դրսևորումներն ա ունենում, բայց սրա արդյունքը նաե այս 13 թվից, դրանից առաջ, դրանից էլ առաջ, 90-ականներից անկախացումից սկսած չբացահայտված գործերի արդյունքը նաե, որ մենք ունենք ահռելի մեծ թվով, աննկարագրելի մեծ թվով, անթույլատրելի մեծ թվով խաղաղ պայմաններում սպանված զինվորներ։ Մենք չունենք այդքան ռեսուրս, մենք չունենք ու չենք կարող թույլ տալ մարդկանց օգտագործել որպես, չգիտեմ, որպես, որ ասում է, չկա, չկա, դեմ այն չանենք, ցավակցենք, անցնենք առաջ, չի կարա տենց բան լինի։ Սա վերաբերմունք է պետականությանը, սա վերաբերմունք է մեր անվտանգությանը, սա վերաբերմունք է մեր մարդուն, յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որտև ի վերջո զոհվել է մեկ անձ, բայց տեսեք, թե ինչ տառապանք է պատճառվում մի ամբողջ ընտանիքին, ինչ բացասական դրսևորում կա, վերաբերմունք կա
ծառայությանը, հա, ինչքան դժվարությամբ են մարդիկ ծառայում ու ուղարկում իրենց զավակներին ծառայության։ Սա նաև ցույց է տալիս, թե ինչ հարաբերություններ են տիրում բանակում, վերջը սրա մասին պետք է խոսան, թե չէ, թե մեզ էլի նույն պաշտպանության նախարարությունը, նույն չգիտեմ դատախազությունն ունացածը մեղադրելու են թշնամու ջրաղացին ջուր լցնելու, ավելի շատ թշնամու ջրաղացին ջուր լցնող, քան դատախազությունը, քնչական մարմինները ու դատարանները, ովքեր որ կոծկել են, օգնել են կոծկել, այտենց լղոզել ճանապարհին, դրանից ավելի մեծ թշնամու ջրաղացին ջուր լցնել ուղղակի չի կարող լինել։ Իկին Կարապետյանց հիշում եք, որ հեղափոխությունից անմիջապես հետո Նիկոլ Փաշինյանը հրավիրեց իր մոտ խաղաղ պայմաններում զոհված զինվորների ծնողներին, այդ հանդիպմանը ինչ հետևեց, արդյոք որևէ գործի բացահայտում։ Հեսա կայացրեց որոշումը ու գուտ մեզի։ Միացնենք 2018 թվականի իշխանապողությունից հետո, երբ վարչապետը ընդունեց մեզ ծնողներից, ես անձամ արդեր դիմում եմ փոխանցել, երբ դիմումը վարչապետից գնացել է գլխավոր դատախազություն, այնուհետև զինվորական դատախազություն, զինվորական դատախազությունը գտել է, որ քննիչների կողմից իրենց գործողությունը հանցակացնա, և մեր գործը առաջընթաց եղավ, դատարանը գտավ, որ երբ հատուկ քնչական մարմինն փակեց գործը, այսինքն գտա, որ հանցակալ չկա, առաջի Ադյանի դադարանը մեր ճնշող փաստերի ազդեցության տակ գտա, որ իրոք քնիչների գործողությունն են, հանցակաս կա, դադախազության գործողությունները հետևել են Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը, դրանից հետո անմիջապես հետո, եւ մենք մտածինք, որ այո, արդեն տեղաշարժ կլինի, եւ այդ առաջի Ադյանի վճռից հետո գլխավոր դատախազությունը բողոքարկեց առաջի Ադյանի վճռը, և վերաքննիչ քրեական դատարանը անփոփոխ թողեց, ուսումնասիրող քրեական գործը անփոփոխ թողեց առաջի Ադյանի կատարած վճռը, և այն դրանից հետո նորից հատուկ քննչական ծառայությունը փակեց գործը, այսինքն գտա, որ քննիչի գործողություններում հանցակազմը դրանք ինչ կա թյուրիմացիությունը, առանց նա, նայ, ստեղ ես ինչի համար եմ գրել թղթի վրա, սպանել ոչ, ստորակետը ազատել, սպանել, ոչ ազատել, նայք մի ստորագրությունը, մի մարդու կյանք արդի, իսկ այսքան կեղծիկ, որ քրեական գործում կա, այսօր մեր քննիչները, հատուկ քննչականը, դատախազությունը և դատավորները գտնում են, որ գործ, ու նայք ինչն է բանը, այս էլ ասեմ, մեր գործը լղոզելուց հետո, Սյունիքի մարզի առաջի Ադյանի դատավոր Անդրանիկ Մնացականյանը պարգևատրվել է, այսինքն իրեն 15 թվականին բերել են վերաքննիչ քրեական դատարան, նայում եք հանցագործում, և այսօր էլ մենք ուզում ենք, որ այդ շղթան քնիչ, դադախազ, դադավոր, այդ շղթան չի կդրվի, քանի դեռ չի պատժել, և մենք պահանջում ենք Փաշինյանից ոչ թե կադրերի ջարդ, այլ հանցագործներին հեռացնել համակարգից, այսօր ինչի է նման մեր քնչականը, հատուկ քնչականը, դադախազությունը, դադարաները, կրկեսի, իր տարբերություն կրկեսի, որ մարդիկ գնում են ժամանակ անցկացնեն ծիծաղեն, այլ այդ ուժային կառույցներում մարդիկ դժբախտ մարդիկ մեր նման հայտնվում են ու դժբախտությունը տասնապատկում եռապատկում է, երբ այսինքն մեր վիշտը արտարությունը չի հաղթում, տես ես ձեզ ներկայացրի այն փաստերը, որոնց ու ինչն է բանը, իմ քրեական գործը այս 400 ուսումնասիրելա վաստակավոր դատավոր, որ ինչ գնա, փնտի աշխատանք, ասելա դատավորը իրավում չուներ, այս գործը վարույթ ընդուներ, քրեական գործից 181 էջ, որ պաշտպանության նախարարությունը տրամադրել, քնիչը գողացելա, 181, ու այսօր մենք հարցը բարձացել ենք վերաքնիչ հատուկ քնչականում, գտելա, որ կարիք չի գտել քնիչը, եթե ձեզ պետք է կտրա, բայց 8 տարի մենք բարձրացանում ենք տրամադրի այդ նյութերը, կամ ստեղ քրեական գործում կայացրել են որոշում այդ վգա 3 զինվորների նկատմամբ բուժ զննում անցկացնեն, այսինքն արձանագրել են, ելքագրել են, ուղարկել են Ստեփանակերտի բուժ հաստատություն, բայց պատասխանը չեն մուտքագրել, ուրեմն նշանակում է այդ զինվոր, ինչի համար ասում է, երբ Արման Մուրադյանի դատաբուժական եզրակացության մեջ կա, որ նա ալկոհոլու թմբրանու չի օգտագործել, մենք հարմար չգտանք, Արմանը չի օգտագործել, բայց նրանք օգտագործել են, այդ հիմքով էլ դուք չեք կպցրել գործին,
բազմաթիվ խախտումներ կան։ Շարունակելով այդ գործընթացի հետ կապված, եթե հիշում եք, 18 թվականնայով հրավիրեցին, հրահանգ տրվեց սկսել վերսկսել գործը, քնչական կոմիտեն սկսեց գործը, տարուց ավել աշխատեցին ու ոչ մի բան։ Ոչ մի բան, այնքան ոչ մի բան, որ ստիպված եղան, եթե 20 թվական էր, կարծում 20 թվականի սկիզբն էր, որ մեծ թվով մահվան դեպքեր նորից ինքնասպանություններ այսպես կոչված արձանագրվեցին, մի փոքր տենց ալիք բարձրացավ, մի փոքր չէ, տենց բավական լուրջ դժգոհություն բարձրացավ, եւ վարչապետը ստիպված եղավ ստեղծել նոր հանձնախում, բայց վարչապետը չկանչեց գլխավոր դատախազին կամ քնչական կոմիտեի նախագահին, ասել լսի այդ տղա, դու հասկանում ես, երկրի գլխավոր գերագույն հրամանատար, երկրի, չգիտեմ, իրավունքների ու ազատությունների երաշխավոր վարչապետը քեզ հրահանգ է տալիս, բա դու հեչ լայախ չես լուծելու ես հարցերը, բա ի՞նչն է պատճառը, փող ես վերցրել, լավ աղբոր աղբերա կող կտեղել, ուղակի գտնում ես, որ ի վիճակի չես, հազար հարց կարելի էր տալ ու այդտեղից սկսել, այդ փուլից, ոչ թե ստեղծել երկրորդ խումբը կամ հաջորդիվ, ինչ են արել, երկրորդ խմբում գրեթե ավարտին ամոտենում երկրորդ գործը, առաջի գործը Տիգին Օբանը, Տիգրան Օհանջանյանի գործը, Տիգին Գոհարի որդու գործը արդեն ավարտվել է, քանի ամիս այնտեղ դրած է, մի հատ որ վարչապետի հետ կամ իր աշխատակազմի հետ, խնդրեմ, 4 ամիսա դրած է, եթե արդեն լինի հանդիպելու, մի հատ հարցրեք, ի՞նչ կա այդ գործից, ասենք իմաստը ո՞րն էր ստեղծելու երկրորդ անգամ հանձնախումբը, այո, Վալերի Մուրադյանի գործն էլ արդեն ավարտին մոտենում ու հաջորդաբար լսել եմ, բայց եթե այդքան չարչարանք, այդքան աշխատանք, խումբը հավաքվեն, մարդիկ իսկապես մանրակրկիտ վրան աշխատել են, հա, եթե հավաքելու եք ու ոչ մի բան չանեիք, իմաստը ո՞րն է լինելու այդ ամեն ինչի։ Տիկին Կարապետյան, նախ ինչով է պայմանավորում, որ զինվորների մահվան դեպքերը իրավապահների կողմից որպես կանոն ինքնասպանություն, ինքնասպանության հասցնելու այսպես որակավորումներ են հիմնականում տրվում, եւ երկրորդ, դուք նշեցիք, հա, որ հանդիպումներ են եղել, թեև ասացիք, որ որևէ այդպես արդյունք չի տվել, այսինքն չէ եղել դեպքեր, որ ինքնասպանության հատկանիշներով է քրեական գործը հարուցվել, բայց վերաբերակվել է սպանություն։ Ես նման դեպք անկեղծ ասած չեմ հիշում, եւ այս դեպքում էլ, հա, թվացյալ կարող է, թե թվա դե հենա ինքնասպանության հասնելու հոդվածով մարդիկ նստել են, դե հիմա էլ ի՞նչ եք ուզում, լավ, մի քիչ էլ ներում են շնորել, բդուրս են եկե, դա էլ իրանց իրավունքն է, բայց իրականում այդպես չի։ Ինքնասպանության կամ ինքնասպանության հասնելու տակ քողարկվում է իրական սպանության դեպքեր, որտեղ շատ անգամ դրան նախորդում է նաև բռնություն, դրան նախորդում է նաև, չի նախորդում, դա զուգորդվում է նաև խմբային գործողությունները, որը շատ ավելի ծանր հանցագործություն է և շատ ավելի ծանր պատիժ է նախատեսում։ Եվ պատիժ կնախատեսվի ոչ միայն այդ գործողությանը մասնակցող իրականացնողների, այլ նաև վերադասության կարգով, բա դրանք կամանդիր չունեն, բա դրանք գնդապետ չունեն, չգիտեմ, գեներալ չունեն, դրանք հեչ բան չունեն ներսը, որ չեն կարողանում այս կարգի հարցերը լուծեն։ Պարզա, որ բոլորի մասին չի խոսքը, բոլոր զինվորականների մասին չի, բոլոր սպայերի մասին չի խոսքը, որտեվ այո, ես անդադ կրկնել եմ, մենք ունենք շատ պարկեշտ զինվորականներ, սպայական կազմ, գեներալիզետից չգիտեմ ինչ չի հանդիպել, բայց սպայական կազմում իսկապես կան նվիրյալներ, որոնք իրանց զինվորների համար կյանք են տալիս, եւ այս պատերազմը ապացուցեց, որ այդպիսի մարդիկ շատ կան, բայց խնդիրը հետեւյալն է, պատերազմից հետո մենք ունենք նորից էլի ունենք 44 զոհից ընդամենը 9 հակառակորդի թշնամու փամփուշտից սպանվածներ, եւ ոչ մեկ չի պատասխան տալու սրա համար, արդյոք էս երեխեքը մեր երեխեքը չեն։ Իդեպ ասեմ, որ այդ իրականում այդ մեդալները, այդ, չգիտեմ, այդ արձանները պիտի տան ոչ թե այդ դատախազ քնիչ եւ մնացածերին, այլ պիտի տան այն ծնողներին, ովքեր այն զավակներին կորցրել են, բայց խիզախություն ուժ են դերանց մեջ պայքարելու, որտեղ իրանք իրանք զավակներին չեն վերադարձնելու, դա այդ հնարավորությունը չկա, իրանք պայքարում են հաջորդ սերունդի, բանակ հաջորդի, բանակ գնացողների համար, իրանց անվտանգության համար, այս մարդիկ պետության ու պետականության համար շատ ավելի շատ բան են անում, քան այս ամբողջ պետական մեքենան, որը որ ուղակի չի աշխատում, սա կոռուպցիայի դրսևորման ձևերից է, իրանք իրար ուղակի այն ասում է փուրը չեն տալի, իրանք իրար դեմ քրական գործեր չեն անում, իրանք իրար լավություն են անում, որ հետագայում նաև հնարավորություն ունենան, ուրիշ բացատրություն սրա ես ուղակի չեմ գտնում, անկեղծ փորձում եմ գտնել, լավ, ի՞նչն է պատճառը, եթե կա գիտելիքների պակաս կամ փորձառության պակաս, խնդիր չի, ես գիտեմ բազմաթիվ գործերով, մեր գործընկեր փաստաբաններ օրինակ առաջարկում են տարբեր մեխանիզմ
մեխանիզմներ, տարբեր փորձակնության տարբերակներ, գուցե նոր արարություններ, որոնք որ կան գիտության ոլորտում, որովհետև ավելի տենց երևի ավելի թեթև աշխատանքը, չենց շատ հարաբերականը փաստաբանի թեթև աշխատանք լինելը, բայց ավելի շատ հետաքրքրված են, ավելի շատ մարդկանց հետ են շփվում, այսինքն կան նոր արարություն, որոնք անդադար առաջարկվում է, խնդիրը ցանկության մեջ է, չկա այդ ցանկությունը, ինչու չկա, որովհետև ամենայն հավանական ցանկ կա հետաքրքրվածություն, այլ տիպի հետաքրքրվածություն նմանատիպ գործերը չբացահայտելու, բայց պիտի նորից ասեմ, սա պետականության եւ անվտանգության դեմ ուղված հանցագործություններ է, բոլոր նրանք, ովքեր գործ են կոծկել զինվորի, բոլոր նրանք, ովքեր որ փաստեր են կեղծել, փաստեր են անհայտացրել գործերի մեջից, սխալուղություններով են տարել, հովանավորել են սխալուղություններով տանոն, նրանք ուղակի պետական հանցագործներ են։ Ուրեմն 2013 թվականի օգոստոսի 8-ին, երբ ես Արտակարգ Իրավիճակների Ակադեմիայի Բաքու Ազատություն ռադիոկայանի լրագրողի հարցազրույց տվեցի եւ ասեցի, որ պայքարելու եմ ոչ մենակ որտուս, այլ այն զինվորի համար, որ այսօր կայնածած սահմանի։ Ու տեսեք, արդեն անցել է 8 տարի, տարին 30 եւ ավել զինվորներ, ասենք սպանում են ու անունը դնում են ինքնասպան։ Ես այսօր վստահ հայտարարում եմ, որ ամեն սպանության թիգունքում զորամասի սպաներից կան կանգնած։ Դրա վառ վկայություններ մի 2-3 տարի առաջ մեր ռազմական ինստիտուտում Հայկազ Բաղմանյանի դեպքը, ու տես արդեն ռազմական ինստիտուտից այդ բարքերը արդեն դրվում է ու այդ գնում է զորամաս։ Մենք գիտենք, թե ովքեր ինձ ձևի են ծառայել, ինձ ձևի են ծառայում, այսօր էլ բոլորը գտնում են ծանոթ բարեկամ, որ կարանան իրենց ապահովեն։ Եթե չունեցա ծանոթ բարեկամ, ուրեմն քո կյանքը 50-50-ն է։ Ու տես ինչ են, այսօր շրջանառության մեջ են դրել դավաճան բառը, բայց տարին, որ 30-ած զինվորա զոհվում, քնիչները, դադախազները, դադարանները, որոնք չեն բացահայտում սպանությունը, այսինքն ինքնասպանություն վերագրելով, բայց դա դավաճանություն չէ, զինվորի արյան գնով հարստանում են, դղյակներ են կառուցում, շկեղ մեքենաներ են ձեռք բերում, իմ գործը էս որդու սպանությունը։ Ռուբեն Մարդիրոսյանը ասեց, որ 35-ից 40 000 դոլարի շրջանակներում է փակվել, որովհետև ստեղ զորամասի հրամանատարը, շտաբի պետը, գումարտակի ոֆիցերներ, բոլորը պետք է պատասխանատվություն ունենան, որովհետև ստեղ ամեն ինչ, ասենք, լրիվ կեղծիք է։ Շնորհակալ եմ Տիկին Կարապետյանց, կառավարության հանգամանքի ծրագրում Հայաստանի անվտանգության ապահովման առաջին գործոն նշված է հայոց արդիականացվող բանակը, և Նիկոլ Փաշինյանն էլ իր խոսքում նշեց, որ Հայաստանում սկսվել է մեծ ծավալով ընդհանուր զինված ուժերի բարեփոխման գործընթացը։ Ինչ եք կարծում, հաշվի առնելով, որ առաջին գործոնը հենց սա է, հա, արդիականացվող բանակը, նման դեպքերը կնվազեն։ Բանակ արդիականացնելու համար նախ եւ առաջ պետք է այս մթնոլորտը դադարեցնել, այն կրիմինալ մթնոլորտը, որը տիրում է բանակում եւ որը նաեւ որին ականատես են եղել նաեւ պատերազմի օրերին, թե ով ինչ ոնց է իրանց պահել, այս սա է պետք դադարեցնել։ Սրանի մենք մեր բանակը շատ ավելի կայուն կլիներ եւ գուցե դե արդիականացնելու անդադ անհրաժեշտություն կա, բայց այս աստիճանի արդիականացնելու կարիք չէր լինի, եթե չլինեին այս բարքերը, եթե չլինեին այս չբացահայտված գործերը։ Սա ուղղակի խոսքեր չեն, շատերի մոտ կարող է տպավորություն լինի, որ չի հոգնում, այս ասում մարդը նույն բանը 1000 անգամ ասում է, բալքին հասկանան, թե ինչքան կարևոր է անպատժելիության մթնոլորտը դադարեցնելը, պատասխանատվության ինստիտուտը ներմուծելը, չի կարա քո մոտ մարդ մահանա, վերջերս եղել է նույն զորամասում 3-որ տարբերությամբ 2 զինվոր էր, ուր է պատասխանատվության ենթարկված զինվոր ոֆիցերները, ուր են այդ մարդիկ, բայց այս զինվոր են տալի, բայց այս զավակ են տալի, մնացած բոլորը ուր են, ուր է դատախա, ընդեղ պիտի քնեին ու արթնանային բոլորը, չգիտեմ, այն սիկրետնի սատրուլիկներից սկսած վերջացրած բաներով, դատախազության աշխատակիցներով, ուր են այդ մարդիկ, եթե երկրորդ անգամ դեպք է պատահում, եւ մարդ շատ նորմալ ասում, ոֆիցերները ինքն են շատ կոմֆորտ զգում են։ Արդիականացնելու համար պետք է նախ եւ առաջ մտածելակերպն ու մոտեցումը, մարդը ռեսուրս չի, մարդը մարդ է նախ եւ առաջ, ու մենք դա չգիտեմ, 2 հատ ավել փամփուշ չի, 3 հատ ավել զինատեսակ չի, եթե չկա իրան ուժեղ, արժանապատիվ ու պաշտպանված զգա, ներսից պաշտպանված զինվորը,
ես չգիտեմ իրանք ինչն են արդիականացնելու։ Սա այն դիդավշինայով սովետական բանակի հետևանքներն է, ավելի այլասերված ձևով դրսևորված։ Ու քանի դեռ մենք շարունակում ենք այդ տրամաբանության մեջ շարունակել, այսպես կոչված արդիականացնել, անկեղծ ասած ես մեծ կասկածներ ունեմ այդ ինչն են արդիականացնելու ու ինչ համակարգով են արդիականացնելու։ Ոնց որ Բաբաջանյան Արմանը շատ լավ ասաց, ասում է կալոշը մնում է կալոշ, ուզում ես կարմիր ներկի, ուզում ես կապուտ ներկի, ուզում ես բեր գլխի դիր, միևնույն է կալոշը մնում է կալոշ։ Սկզբունքորեն պետք է փոխել և բովանդակային պետք է փոխել մոտեցումը, որովհետև ես չգիտեմ, այսքան կորուստներից հետո մենք էլի չենք, հաշիվ չենք տալիս մեզ, իշխանությունները այլ շուտ ինքը իրան հաշիվ չի տալիս, թե ինչա ինքը անում, ուրա գնում և ինչի ենք մենք բախվելու շատ-շատ կարճ ժամանակում։ Ուրեմն ավելացնեմ, մեր ուժային կարուսները, քնիշները, դադախազը, դադավորը, երբ եկան գիտակցության, որ հայրենիքը սկսում է սամանից ու սամանը հսկում է զինվորը, եթե զինվորը հսկում է սամանը, ուրեմն հայրենիքի զինվորն է, դա ոչ թե ծնողի զինվորն է, հայրենիքի, երբ նրանք իրենց խղճի առաջ պատասխան տվեցին և իրենց մասնագիտության առաջ պատասխանատվություն կրեցին, այդ ժամանակ մենք բանակում չենք ունենա ոչ մի զոհ։ Շատանի դեր սենց փակվում է սպանությունները, վերագրվում է ինքնասպանության, արտարությունը վեր չի անվում, մենք ոչ թե երկու երկու, մենք կարող ենք օր երկու զոհել ունենանք։ Շատ լավ հիշացրեց, ժամանակին գործերից մեկով ինձ քնիչ ասես, նենց ես քեզ պատ-պատ տալիս, ոնց որ զինվորի գործեր, ասես նենց ես պատ-պատ տալիս, որ քեզ բարեկամ ա, անկեղծ ասած սկզբից չհասկացա, հետո հասկացա այդ վերաբերմունքը, իմ ու քոնը կա, իրանց մոտ իմ ու քոնը կա, չկա իմ ու քո զինվորը, չկա իմ ու քո սպան, չկա իմ ու քո բանակը, չկա իմ ու քո հայրենիքը, չկա, լավ նյուժերի չեն հասկանում ես մարդիկ, որ իմ ու քոնը չկա, այդքան շատ ճիշտ է ասում պարոն Ձեն, քանի կա բաժանվում է իմ ու քոնի, այսպես վիճակ է լինելու, բայց ասեմ, որ դա էլ չի երաշխավորում, անգամ այդ իմ ու քոնը անողներին դա չի երաշխավորում, որտեվ ես գիտեմ դեպքեր, երբ այդ թվում նաև դատավորների, տարբեր պաշտոնյաների այս ոլորտի աշխատող մարդկանց հարազատներ են նույն ճակատագրի արժանացել, այնպես որ որևէ մեկը երաշխիք չունի այս դժբախտությունից, այս վշտից ազատ լինելու, ու մեր բոլորի աշխատանքը, նորից պիտի ասեմ, խոնարում են ծնողներին, ովքեր որ շարունակում են այս մեծ ծանր վիշտը կրելով պայքարել, որովհետև իրանք իրանց համար դա չեն անում, իրանք անում են դա մնացած բոլորի համար, ու հուսամ, որ գոնե պատերազմից հետո մարդիկ, մեր քաղաքացիները, մեր հանրությունը կհասկանա այս մարդկանց արած աշխատանքի ծավալը, չափը ու իմաստը, էլի, ինչ կարևորությունը։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ։ Հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում տեղի ունեցավ քննարկում զինված ուժերում ոչ մարտական պայմաններում մահվան դեպքերը շարունակվում են պատճառները թեմայով։ Մեր բանախոսներն էին Հովսեփ Նուրադյանը, խաղաղ պայմաններում 2013 թվականին զոհված զինվորի հայր, և Նինա Կարապետյանցը, Հելսինկյան ասոցիացիա իրավապաշտպան կազմակերպության ղեկավար։ Նշեմ, որ հետպատերազմյան շրջանում բանակում շարունակում են գրանցվել չպարզված հանգամանքներում զինծառայողների մահվան դեպքերը։ Հովսեփ Նուրադյանը 2013 թվականից ի վեր պայքարում է խաղաղ պայմաններում ժամկետային զինծառայող որդու Արմեն Նուրադյանի մահվան հանգամանքները բացահայտելու համար, և ինչպես մեր բանախոսները քննարկման ընթացքում նշեցին, նման դեպքերը գործերի բացահայտման արդյունքում միայն կարող է բանակում վերանալ անպատժելիության մտնելորդը, իսկ հիմա, ինչպես բանախոսները շոցին կոծկվում են նման դեպքերը և որակվում որպես ինքնասպանություն։ Շնորհակալություն, հաջողություն։